Ֆի ձեռնարկատեր պլյուս պետություն հիմնադրամը 2023 թվականին 1.5 միլիարդ դրամի ներդրում է արել CFW PB-ում, այդ ընկերության բաժնետերը ԱՄՆ Դելավեր նահանգի օֆշորում գրանցված ընկերություններ են տերը այդ բանի։ Իսկ CFW PB-ի տնօրեն Կարինե Անդրեասյանը Տիգրան Ավինյանի կնոջ Մարիամ Փահլավունու ընկերուհին է։ Ընկերությունը պետության կողմից ներդրում է ստացել հիմնադրումից 8 օր հետո։ Ստեղծվում է ընկերություն, այսօր երկուշաբթի է։ Նստած ենք, օրինակ, Նարեկի հետ։ Ասում ենք, ախպերս, մի հատ ընկերություն ա պետք։ Երանի, եթե իշխանության մաս ենք, էլի, բացում ենք այսօր ընկերություն երկուշաբթի օրով։ Եկող երեքշաբթի արա, պետությունը այդ նորաստեղծ ընկերությանը 1.5 միլիարդ դրամ փող ա փոխանցում։ Տնօրենն էլ այն Անիֆի բանի, տնօրենի, Տիգրան Ավինյանի կնգա ընկերուհին ա։